Նիկոլ Փաշինյանը չի որոշում, թե որ քաղաքական ուժերը պետք է լինեն խորհրդարանում։ Ան ժողովուրդ, ընտրողներ, ում Նիկոլ Փաշինյանը ժամանակին կոչում էր 3 միլիոն վարչապետ, եւ ընտրությունները մեխանիզմներից մեկն են, որով ձևավորվում է կառավարությունը։ Վերջը վերջո լեգիտիմացվում է ընտրություններով, ինչի ասեցի մեխանիզմներից մեկը, որովհետև 18 թվականի մայիսի օրինակը մեր աչքի առաջ է։ Բայց Նիկոլ Փաշինյանը էլ ավելի վատ ինչ որ հայտարարություն արեց, տարբեր ուժերի կոչեց ազդեցության գործակալներ եւ այլն։ Նման հայտարարություններ ինքը անում է արդեն երևի 5-6 տարի։ Պարբերաբար հարցումներ են ուղղում դատախազություն, իրավապահ մարմիններ, արդյոք իրավապահ մարմինները նման ազդակներ ստացել են, նման գործեր կան, թե ոչ։ Որևէ պատասխան չկա։ Հիմա կամ Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխան տա կոնկրետ ովքեր են ազդեցության գործակալները եւ դատարանում պաշտպանի իր հայտարարությունը, կամ պետք է իրավապահ մարմիններին կանչի եւ հեռացնի, կամ իրավապահ մարմինները այսօր առավոտյան պետք է ԱԱԾ ջոկատներ ուղարկեին տարբեր մարդկանց տներ, ինչը իրանք անում են, այսինքն հասել ենք նույնիսկ նրան, որ մարդկանց ում խուլիգանության մեջ են մեղադրում, ուղղակի դեռ մեղադրում, ԱԱԾ-ն է բերում երեխաների աչքի առաջ ստրեսի ենթարկելով ընտանիքը, բայց այն որ ինքը չի բացառում տարբեր կուսակցություններ արգելել, որովհետև հասկանում է, որ արդար պայքարում կկորցնի, կարծում եմ ավելի ակնհայտ չէր կարող լինել մանավանդ իր երեկվա հայտարարությունից հետո։